Զանգեզուր TV-ի եթերում լուրերի լրատվականի ժամն է։ Բարև ձեզ։ Մարտական ակտիվ գործողությունները ճակատային գծի բոլոր ուղություններով դադարեցված են։ Ժամը 6-ից սկսված պահպանվում է հարաբերական անդոր։ Ռուսական խաղաղապահ կոնտինգենտը շարունակում է տեղակայվել Արցախում, այս մասին հայտնում է Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Իսկ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ Լեռնային Ղարաբաղում խաղաղապահ առաքելություն կատարելու համար կտեղակայվի 1960 ռուս զինծառայող, այնտեղ կփոխադրվի 90 զրահափոխադրիչ և 380 միավոր ավտոմոբիլային և հատուկ տեխնիկա։ Առավոտվանից կառավարության ազգային ժողովի շենքերի դիմաց բազմաթիվ քաղաքացիներ կառավարության հրաժարականի պահանջով բողոքի ցույցեր են անցկացնում։ Նրանք նաև պահանջում են ազգային ժողովից չեղարկել Նիկոլ Փաշինյանի ստորագրած շրջանները Ադրբեջանին հանձնելու մասին որոշումը։ Բողոքի ակցիայի մասնակիցները նշում են, որ Արցախը Հայաստանի դարպասն է և հանձնելով Արցախը դրանով փակում ենք մեր պատմության վերջին էջը։ Ակցիայի մասնակիցները նաև պահանջել են, որպեսզի Նիկոլ Փաշինյանը իր տապալումները չփորձի բարդել բանակի վրա, որն իր առջև դրված մարտական խնդիրները կատարել է գերազանց։ Իրադարձությունների սրընթաց զարգացումը անհանդուրժող է դարձրել մեր հասարակության մեծ մասին։ Այս իրավիճակում սպասել քաղաքացիական պատերազմի թե ոչ, ըստ քաղաքագետի ոչ, բայց հնարավոր են բախումներ։ Մանրամասները տեսանյութում։ Հանրությունը հիմա գազազած է և անհանդուրժող է այն փաստաթղթի ստորագրման հանդեպ, որով 7 շրջաններ՝ Աղդամը, Ֆիզուլին, Ջաբրայիլը, Զանգելանը, Կուբաթլուն, Լաչինը, Քարվաճարը և Շուշին տրվում են թշնամուն։ Սպասել քաղաքացիական պատերազմի երկրում, թե ոչ։ Քաղաքացիական պատերազմ Հայաստանում չի կարող լինել։ Հայաստանն այդ երկիրը չէ։ Փոխարենը դժվար է բացառելը քաղաքացիական բախումները։ Թե ով է դրանք հրահրողը, կարող եք դիտել այս դերևս վարչապետի լայվերը և կտեսնեք վրեժ, պատժելույեմ, ջարդարարներ և այլ արտահայտություններ։ Մարդն ուզում է հանրահավաք հրավիրել, մարդկանց վրեժխնդրության է դրդում, երբ ինքը նստած է գետնափոր անցքում։ Եթե դրանք քաղաքացիական բախումներ հրահրելու կոչեր չեն արված բունկերից, ապա չգիտեմ, թե դրանք ինչ են։ Ովքեր պետք է բախումների գնան, նրանք, որ պաշտպանելու են դավաճաններին, նրանց, որ մեր հերոսական բանակը դասալիք են հրճակում, իսկ ժողովրդին կռվելու անկարող, Արցախը կորսված է, որ նշանակում է հաջորդը Երևանն է, Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա։ Քաղաքագետը հավելում է, թե որևէ մեկը պատմության մեջ այսպիսի աղետի հասված ժողովրդին այսքան շատ, այսքան հանգիստ դիմել է արդյոք։ Մենք դա հասկանում ենք և հասկացել ենք, բայց դուք էլ պետք է հասկանաք։ Ոչ, ոչ և հազար անգամ ոչ, սա ազգային ստորացում է ծաղր մի ժողովրդի հասցեին, որին երկու անգրագետ սինլքոր դավաճաններ դատապարտել են անխուսափելի ոչնչացման։ Եղել է արդյոք պատմության մեջ մի առաջնորդ, որ այսքան հանգիստ և ցինիզմով բացատրեր իր ժողովրդին, որ դավադիր դավաճանությունը միակ ուղին էր լուծելու հաղթանակով լուծելի խնդիրը։ Դուք տեսել եք նման բան։ Հայկ Մարտիրոսյանն ամփոփելով ասում է, որ մենք գործ ունենք մեր պատմության մեջ ամենամեծ և ճակատագրական դավաճանության հետ և այն արվում է հանդարտ ու հանգիստ ցինիզմով։ Կռուտիտ կլնենք։ Հայաստանի կործանումն անհրաժեշտ է կասեցնել և այն միայն ժողովուրդը կարող է կասեցնել։ Արցախը հայոց պետականության կենտրոնն է, հայկականության խորհրդանիշը և մենք պարտավոր էինք պահել հայի արժանապատվությունը։ Այս գիտակցությամբ մենք ապրել ենք Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության բոլոր փուլերում, հանուն հողի և այդ հողում արժանապատիվ ապրելու իրավունքի զոհել հազարավոր կյանքեր, կրել զրկանքներ։ Ռազմական գործիչ Սամվել Բաբայանի խոսքերն են, ով դադարեցրեց Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարի լիազորությունները։ Այսօր, երբ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության ղեկավարները միանձնյա դավադիր որոշմամբ և գրչի մեկ հարվածով կասկածի տակ են դրել հայկականության գոյությունը, մեր փոխարեն որոշել մեր լինել չլինելը և ապա մեր կապարանոց ստեր են ճառում արձանագրված իրողությունների մասին հարց է ծագում. Ո՞վ է ձեզ լիազորել ժողովրդավարական երկրում առանց ժողովրդի համաձայնության, առանց նրա կողմից ընտրված մարմինների հետ խորհրդակցելու, հանձնելու։
հավատալ մեզ։ Ի պատասխան այս հանցավոր գործողությունների հայտարարում եմ, որ հրաժարվում եմ Արցախի հերոս բարձրագույն կոչումից, դադարեցնում եմ իմ որպես Արցախի հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարի լիազորությունները։ Նշենք, որ մեր երկրի նախագահ Արմեն Սարգսյանը ընդամենը մամուլից է տեղեկացել իրադարձությունների մասին, ինչին մենք դեռ կանդրադառնանք առաջիկա թողարկումներում։ Հազար ափսոս, Անուշեին հողերը, Շուշին, Փարք, Փարք տղերքին։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունից տեղեկացնում են, որ նոյեմբերի լույս 10-ի գիշերը Հայաստանի Հանրապետության կառավարության ազգային ժողովի շենքերում, կառավարական կեցավայրում եւ այլ վայրերում հակաիրավական վարքագիծ դրսեւորած որոշ անձանց գործողությունների արդիվ իրականացվում են մի շարք միջոցառումներ։ Արդեն ճշտվել են իրավախախտումներ թույլ տված անձանց ինքնությունը կան բերման ենթարկվածներ, ձերբակալվածներ։ Ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցառումներ հակաիրավական վարքագիծ դրսեւորած մյուս անձանց ինքնությունը պարզելու եւ նրանց հայտնաբերելու ուղղությամբ։ Աստված է ոստիկանության տարածած հաղորդագրության մեջ։ 17 կուսակցությունների խորհուրդը վաղը նոյեմբերի 11-ին հանրահավաքի է հրավիրել։ Խորհրդի ներկայացրած հայտարարության մեջ ասվում է. Ցավոք, երեք գրվեց մեր պատմության ամենաամոթալի էջը՝ ռազմաճակատում սեփական արյամբ հող ու պետականություն պաշտպանող զինվորի եւ բոլորիս թիկունքում ազգադավ համաձայնագիր է ստորագրվել։ Այս պահին խիստ անհրաժեշտություն է մեր հավաքական միասնականությունը, ներքին խժժժությունների եւ սադրանքների բացառումը։ Վաղը նոյեմբերի 11-ին ժամը 13-ին Ազատության հրապարակում հրավիրում ենք հանրահավաքի, ուր ձեզ կներկայացնենք ստեղծված իրավիճակից ելքը։ 17 կուսակցությունների խորհուրդը 3-1 այլ հայտարարությամբ պահանջել էր Նիկոլ Փաշինյանի եւ կառավարության հրաժարականը։ Կուսակցությունների պահանջին են միացել նաեւ կուսակցություններ Արցախից, այդ թվում Արցախի հերոս Վիտալի Բալասանյանի գլխավորած արդարություն կուսակցությունը։ Նրանք պահանջում են նաեւ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Իդեպ հրավիրված հանրահավաքի մասին ոստիկանությունը տարածել է հաղորդագրություն, ըստ որի հոկտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետությունում հայտարարվել է ռազմական դրություն, որի պայմաններում արգելվում են հավաքներ եւ հանրային միջոցառումներ կազմակերպելը, անցկացնելն ու դրանց մասնակցելը։ Հորդորում ենք զերծ մնալ հավաքներ եւ հանրային միջոցառումներ կազմակերպելուց անցկացնել։ Իդեպ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը վաղը անցկացվելիք հանրահավաքի վերաբերյալ հաղորդագրություն է տարածել, հիշեցնելով, որ սեպտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետությունում հայտարարվել է ռազմական դրություն, որի պայմաններում արգելվում է հավաքներ եւ հանրային միջոցառումներ կազմակերպելը, անցկացնելը եւ դրանց մասնակցելը։ Ոստիկանությունը հորդորել է զերծ մնալ այդ հավաքները կազմակերպելուց եւ դրանց մասնակցելուց։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը այսօր հանդիպել է Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ եւ լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինի հետ։ Զրուցակիցներն անդրադարձել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում կրակի եւ բոլոր ռազմական գործողությունների լիակատար դադարեցման վերաբերյալ Հայաստանի վարչապետի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների ստորագրած հայտարարությանն ու դրա դրույթներին։ Նախագահ Սարգսյանը նշել է, որ Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը համազգային նշանակության եւ կարեւորության հարց է եւ բնական է, որ դրան առնչվող ցանկացած որոշման ընդունում առավել եւս որևէ փաստաթղթի ստորագրում առաջացնում է մարդկանց կտրուկ արձագանքն ու հաճախ նաեւ ընդվզումը։ Նախագահ Սարգսյանն ընդգծել է ՀՀ Մինսկի խմբի համանախագահ երկրների եւ հատկապես Ռուսաստանի Դաշնության կարևոր միջնորդական դերը պատերազմական գործողությունների դադարեցման գործում։ Հանդիպան ընթացքում կարևորվել է անվտանգության եւ կայուն խաղաղության անհրաժեշտությունը ողջ տարածաշրջանում։ Նշենք, որ նույնաբովանդակ հանդիպում նախագահ այսօր անցեկացրել նաեւ Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Ջոնաթան Լակոթի հետ։ Ելիսեյան պալատը հայտարարել է, թե սկսել է ուսումնասիրել Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ձեռքբերած պայմանավորվածությունը։ Միևնույն ժամանակ ընդգծել է, որ ցանկացած պայմանավորվածություն պետք է երաշխավորի Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական բնակչության անվտանգությունն ու նկարտումները։ Անհրաժեշտ է անհապաղ քայլեր ձեռնարկել հակամարտության տևական լուծումը գտնելու համար, որը թույլ կտա Լեռնային Ղարաբաղի բնակչությանը մնալ իրենց բնակավայրերում, տեղահանված տասնյակ հազարավորներին էլ վերադառնալ իրենց տուն, հայտարարել է Ելիսեյան պալատը հավելելով. Ֆրանսիան այս ծանր պահին կանգնած է Հայաստանի ժողովրդի կողքին։ Նախագահ Էմանուել Մակրոնը միաժամանակ կոչ է արել Թուրքիային վերջ տալ իր սադրանքներին որևէ քայլ չանել, որը կարող է վնասել տևական խաղաղության հնարավորությանը։ Խնդրի տևական լուծումը պետք է պաշտպանի Հայաստանի շահերը, ընդգծել է Ֆրանսիայի առաջնորդը։ Մոսկվան ելնում է նրանից, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ռազմական գործողությունները դադարեցնելու մասին հայտարարությունը կիրագործեն բոլոր ստորագրողները։ Այս մասին հարցազրույցներից մեկում նշել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։
Փաստաթուղթն ունի հայտարարության կարգավիճակ, Զախարովան կոչ է արել այս փուլում չքննարկել այդ փաստաթղթի չիրականացման սցենար։ Եկեք խոսենք այն մասին, թե ինչ անել, որ այն իրականացվի, իսկ այս ուղղությամբ քիչ բան չի արվում, ասել է նա։ Անդրադառնալով խաղաղապահների հարցին, Զախարովան նշել է, որ այն քննարկվել է դեռ 1 ամիս առաջ, այդ թվում հոկտեմբերի 9-ից 10-ին Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպմանը։ Իսկ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովն էլ հույս է հայտնել, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ ձեռք բերված համաձայնագրերի էությունը պատշաճ կերպով կընկալվի Հայաստանում։ Ինչ վերաբերում է Ղարաբաղում թուրք սահմանապահների տեղակայմանը, ապա Պեսկովը նշել է, որ այդ հարցի շուրջ կողմերը համաձայնության չեն եկել։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որը Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունները դադարեցնելու մասին համաձայնագիր է ստորագրել, կարող է առաջիկայում հրաժարական տալ։ Նման տեսակետ է հայտնել Ռուսաստանի Դաշնության պետդումայի, ԱՊՀ և հայրենակիցների հետ կապերի հարցերով հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալ Կոնստանտին Զատուլինը։ Գործող վարչապետը շատ ծանր վիճակում է, երկրի ղեկավարի պաշտոնում նրա օրերը գործնականում հաշված են։ Շաբաթներ առաջ պատասխանատու քաղաքական գործիչներն արդեն խոսել էին իշխանությունը բանակին փոխանցելու անհրաժեշտության մասին։ Փաշինյանը Թավշյա հեղափոխության տարիների հաղթող և հայտնի առաջնորդից վերածվել է ոչ պոպուլյար գործչի, ասել է պատգամավորը։ Զատուլինի կարծիքով հակամարտության երկու կողմերն էլ գոհ չեն ձեռք բերված պայմանավորվածություններից։ Ռազմական գործողությունների դադարեցումը պարտադրված քայլ էր երկու կողմի համար էլ, Ալիևը ավելինի հույս ուներ և մեծացնում էր իր հարձակումը Թուրքիայի օգնությամբ, իսկ Հայաստանը կրելով ռազմական պարտություն կորցրեց նախկինում զբաղեցրած տարածքները, խոսքը եզրափակեց Զատուլինը։ Տեհրանը պատրաստ է օգնել Ղարաբաղում ռուս խաղաղապահների տեղակայման հարցում, ինչպես նաև նպաստել տարածաշրջանում կայուն խաղաղության ապահովմանը։ Նման հայտարարություն է տարածել Իրանի արտաքին գործերի նախարարությունը։ Իրանը կրկին ընդգծում է իր պատրաստակամությունը օգնել կայուն խաղաղության և անվտանգության ապահովմանը տարածաշրջանում, ինչպես նաև պատրաստակամությունը մասնակցել տարածաշրջանային նախաձեռնություններին, նշվում է գերատեսչության հայտարարության մեջ։ Նախարարությունը նաև շեշտել է, որ Թեհրանը պատրաստ է աջակցել ռուս խաղաղապահների տեղակայմանը շփման գծի երկայնքով, ինչպես նշված է Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի միջև ձեռք բերված համաձայնագրի 3-րդ և 4-րդ կետերում։ Այս ժամի համար այսքանն էինք նախատեսել։ Հաջողություն։